Հաջորդ չորեքշաբթի Հայաստանում կանցկացվի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նիստը, որին մասնակցելու են բոլոր անդամ երկրների ղեկավարները, այդ թվում Ռուսաստանի նախագահը։ Հայտնի է, նիստի օրակարգը կքննարկվի Հայաստանին համատեղ օժանդակության ցուցաբերման հարցը։ Հայ-ադրբեջանական սահմանին սեպտեմբերյան արյունալի մարտերից հետո պաշտոնական Երևանը ռազմական օգնության համար դիմել էր Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ ՀԱՊԿ-ը իրավիճակը գնահատելու նպատակով առաքելություն ուղարկեց Հայաստան։ Օգնության հարցը դեռևս քննարկվում է։ Երևանից նաև քաղաքական գնահատական են ակնկալում։ Այս ընթացքում Երևանից ամենաբարձր մակարդակով չեն թաքցրել դժգոհությունը ռազմական դաշինքի փաստացի անգործությունից։ Եվ թվում է, թե հակառակը պետք է լիներ, ՀԱՊԿ-ը պետք է պաշտպաներ հստակ, և մենք մյուս գործընկերների հետ պետք է աշխատեինք դիրքորոշում կառուցելու համար, բայց մենք հիմա ուղիղ հակառակը ունենք, մենք չենք ուզում ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ Ադրբեջան պատերազմ հրահրել, ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը ՀԱՊԿ-ի նկատմամբ և մեր հարաբերությունների ապագայի նկատմամբ ձևավորվելու է հենց այս հարցի իրավիճակը հետ կապված։ Այս շաբաթ ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում վարչապետ Փաշինյանը հույս հայտնեց, որ նոյեմբերի 23-ին ՀԱՊԿ-ի Երևանյան գագաթնաժողովին ռազմական դաշինքը հստակ կաջակցի Հայաստանի այն դիրքորոշմանը, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից և զբաղեցնեն 2021 թվականի մայիսի դրությամբ ունեցած դիրքերը։ Միջազգային հանրության կողմից այդ աջակցությունը կա, վստահեցրեց վարչապետը։ Հոկտեմբերի վերջին անցկացված ՀԱՊԿ հերավար նիստում Հայաստանի վարչապետի բարձրացրած հարցերին բավականին կոշտ էր արձագանքել Բելարուսի նախագահը, հորդորելով Ալիևի հետ հարցերը լուծել, ինչպես նաև հայտարարել էր, մեջբերում եմ, եթե պետք է հարցրեք Ռուսաստանի նախագահին և որոշում կայացրեք, ավելին ասել էր, մեջբերեմ, Ալիևն իրենց մարդն է։ Азербайджан возглавляет сегодня абсолютно наш человек Ильхам Алиев. Որևէ այլ բան սпасել ՀԱՊԿ-ից եւ ՀԱՊԿ անդամ երկրներից, քան այն, ինչ արդեն տեղի է ունեցել եւ այն, ինչ արդեն բացատրվել է, ես կարծում եմ միամտություն է կամ այլ քաղաքական հաշվարկի արդյունք է։ Եթե մեր նպատակն է մաքսիմալ հայտարարել, մաքսիմալ ցույց տալ, որ գիտեք, ՀԱՊԿ-ը գոյություն չունի պարզապես թղթի վրայի կառույցը եւ այն, ապա այո, ճիշտ ուղղությամ վրա ենք, ոքի ես չմասկանում, թե դրա դրականը ո՞րն է Հայաստանի վրա կամ ինչ կա, ինչ Հայաստանը կարող է դանի չշահել, բացի հավելյալ թշտամանքից Ռուսաստանի հետ։ Միակ ճիշտ որոշումը դրալ պարզան ոչ թե փորձել է մաքսիմալ կազմակերպել կամ վնասել ՀԱՊԿ-ին, այլ ՀԱՊԿ-ը ուղղակի դուրս գալ, որովհետեւ այլ դիրքորոշում, քան գոյություն ունեցող դիրքորոշումն է ՀԱՊԿ-ի եւ ՀԱՊԿ-ի անդամ երկրների, չի լինելու։ Ինքնախապրությունը մտածել է, թե մենք կարողանալու ենք ստանալ այլ դիրքորոշում։ Դիրքորոշումը սա է եւ այն չի փոխվելու։ Մինչ Հայաստանի իշխանությունները բավականին զգուշավոր են խոսում ՀԱՊԿ-ից դուրս գալու հարցի մասին, հստակ ոչինչ չասելով, քաղաքագետ Արեգ Քոչինյանն ընդգծում է, գոնե մինչև այժմ կառույցը Հայաստանի անվտանգային խնդիրներին որևէ կերպ չի արձագանքել։ ՀԱՊԿ-ը արդեն իսկ արձանագրել ենք, որ չի տարու նման օգնություն։ Դա մենք արձանագրել ենք եւ 2020 թվականի ընթացքում, երբ որ հակառակորդը խոսում էր Հայաստանի տարածքում գտնվող ստորաբաժանումները, արձանագրել ենք 21 թվականին, երբ որ հակառակորդը գրավեց Հայաստանին պատկանող ինքնիշխան տարածքներ, արձանագրել ենք 22 թվականին, երբ որ հակառակորդը խոսում էր խաղաղ բնակավայրերը եւ նորից գրավեց ու օկուպացրեց Հայաստանի ինքնիշխան տարածքներ։ Նոյեմբերի 23-ին կայանալիք նիստում Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Տաջիկստանի, Ղազախստանի եւ Ղրղստանի առաջնորդները քննարկելու են նաեւ միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հրատապ հիմնախնդիրները եւ նախորդ գագաթնաժողովից հետո անցած ժամանակաշրջանում կազմակերպության գործունեության հիմնական արդյունքները։ Ակնկալվում է, որ գագաթնաժողովը նաեւ հռչակագիր կընդունի, կքննարկվի նաեւ կազմակերպության եկող տարվա բյուջեն։ ՀԱՊԿ նախագահությունը ռոտացիոն կարգով Հայաստանից կանցնի Բելարուսին, ինչի կապակցությամբ Ալեքսանդր Լուկաշենկոն կներկայացնի իրենց առաջնահերթությունները։ Կքննարկվի նաև գլխավոր քարտուղարի հարցը, որը պաշտոնը կստանձնի հունվարի 1-ից։ Գագաթնաժողովին կնախորդի կազմակերպության արտգործնախարարների նիստը։ 44-օրյա պատերազմից հետո Վլադիմիր Պուտինն առաջին անգամ կայցելի Հայաստան, բայց ՀԱՊԿ նիստի շրջանակում։ Դեռ մայիսին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Դուշանբեում իր ռուս գործընկեր Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ժամանակ խոսել էր Ռուսաստանի նախագահի հնարավոր պետական այցի մասին։ Մեր օրակարգում է Ռուսաստանի նախագահի Հայաստան պետական այցի կազմակերպման հարցը։ Կա ըմբռնում, որ դա տեղի կունենա տարվա երկրորդ կեսին հոկտեմբերից դեկտեմբեր
տեղեր ընկած ժամանակահատվածում։ Ժամկետները իհարկե դեռ համաձայնեցնում ենք։ Արտաքին գերատեսչությունից առայժմ չեն պատասխանել, արդյոք մինչև տարեվերջ սպասվում է Ռուսաստանի նախագահի պետական այցը Երևան, իսկ կառավարության լրատվական ծառայությունից փոխանցեցին այս պահին Պուտինի պետական այցի վերաբերյալ տեղեկատվություն չունեն, ընդգծելով, որ Ռուսաստանի նախագահը Երևան է գալիս ՀԱՊԿ գագաթնաժողովին մասնակցելու նպատակով։ Նոյեմբերի 9-ին կառավարությունը Հայաստանի և Ռուսաստանի առաջնորդների հեռախոսազրույցի վերաբերյալ հաղորդագրություն էր տարածել։ Նշվում էր, որ զրուցակիցները քննարկել են նոյեմբերի 23-ին Երևանում կայանալիք ՀԱՊԿ երկրների ղեկավարների գագաթնաժողովին, ինչպես նաև Ռուսաստանի նախագահին նոյեմբերի 22-ին Հայաստան կատարելիք այցի օրակարգին վերաբերող հարցեր։ Այս հաղորդագրությունից մոտ 1 ժամ անց, սակայն, այն խմբագրվեց, Ռուսաստանի նախագահի այցի ամսաթիվը հանվեց, նշվեց միայն, որ ՀԱՊԿ-ն նիստի շրջանակում է լինելու այցը։